Armenia TV-ն եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Շաբաթվա ընթացքում ձեր կյանքում ոչ մի էական փոփոխություն տեղի չի ունեցել, ապա դա դեռևս ընկճվելու առիթ չէ։ Մնացեք մեզ հետ եւ միգուցե մենք ձեզ կկարողանանք հաղորդել այն լիցքերը, որոնք ձեզ անհրաժեշտ են։ Եթերում Նանեն է, ողջույն։ Դիտեք այսօր Նանե հեռուստահանդեսի եթերում։ Թեթև եւ էսթետիկ աղցան իտալացի խոհարարի կողմից։ Կանացի առողջություն, ինչպես կանխարգելել լուրջ առողջական խնդիրները։ Շուշան Պետրոսյանը երկի, ծնողների, մշակույթի եւ իր զավակների մասին։ Եթե առողջ է կինը, ապա առողջ է ընտանիքն ու հասարակությունը։ Սա է Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի կարգախոսը։ Կենտրոնում գործում է ռենտգեն ճառագայթային, ուլտրաձայնային հետազոտման, գինեկոլոգիայի, ուրոլոգիայի, ընտանեկան բժշկության, ոսկրային հյուսվածքի խտության որոշման բաժանմունքներ, դեղատուն եւ լաբորատորիա։ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոն։ Առողջ կին, առողջ ընտանիք։ Ռեստորան Իլ Կոնզի, իտալական միջավայր ձեր գեղեցիկ ժամանցի համար։ Համեցեք Արամի 64, Բուլվար Պլազա։ Քաղցը հագեցնելու միջոցները շատ են, բայց եթե ձեր մեջ բացի քաղցից խոսում է նաև էսթետիկան, ապա այստեղ առաջ է գալիս մեկ այլ հարց. Որտեղ ճաշել։ Մենք գտնվում ենք Իլ Կոնտի ռեստորանում Կիկոյի հետ միասին։ Ողջույն, Կիկո։ Բոնջուր։ Շատ հաճելի է կրկին տեսնել քեզ։ Ես էլ եմ ուրախ ձեզ տեսնել։ Մենք այսօր պատրաստելու ենք աղցան, եւ ինչ է մեզ դրա համար հարկավոր։ Մարոն, պանիր մոցարելլա, ձու, պրոշուտո, խոզապուխտ, պոմոդորի, գազար։ Կարող ենք սկսել արդեն։ Okay. Ես ձեզ կօգնեմ, սկսում եմ լոլիկից։ Ահա, 4 մասի։ Ինչը ձեզ բերեց Հայաստան։ Ունինքո պատահական հանդիպումը մի հայ պարոնի հետ իտալական ռեստորանում։ Նա հարցրեց ինձ, թե արդյոք կուզենամ գալ Հայաստան, եւ ես պատասխանեցի՝ այո։ Արդեն մի քանի ամիս է գտնվում եք Հայաստանում։ Հետաքրքիր է, ինչ դժվարություններ կան, որ դեռ չեք հաղթահարել։ Դե օրինակ լեզվի պատնեշը հասկանալի է, իսկ ուրիշ Aparte la lingua non ho trovato. Բացի լեզվից ուրիշ ոչ մի դժվարություն չեմ հանդիպել, քանի որ ինձ շատ լավ եմ զգում Հայաստանում։ Հիասքանչ ժողովուրդ եք, բոլորը շատ բարեհամբույր են, հոգատար են, այնպես են անում, որ ես ոչ մի բանի կարիք չզգամ։ Չեմ կարոտում իտալյան, միգուցե որովհետև իտալացիները եւ հայերը նման են միմյանց։ Այո, իտալացիները ասում են, որ մենք խառնվածքներով գրեթե շատ մոտ ենք։ Դեմոկրատիա։ Շարունակեք։ Ես վերջացրեցի, խնդրեմ։ Իսկ տեսարժան վայրեր հասցրել եք այցելել։ Ο визитато quasi tutto։ Գրեթե ամեն տեղ այցելել եմ՝ օպերան, եկեղեցին, մատենադարանը, պուրակները, եւ ինձ շատ է դուր գալիս՝ լինի ցերեկը, երեկոյան թե գիշերը։
ասա ձեր դանակիցա, որ լավ աստացի։ Մի ռոպե։ Սոզի, Այսպես, նա իր։ Շատ ապրես։ Մի ռոպե։ Ուժելա պետք։ Վերջ։ Գիկո, իսկ եթե մի օր ընդմիշտ լքեք Հայաստանը, ինչ կվերցնեք ձեզ հետ։ Եթե անկեղծ լինեմ, կցանկանայի վերցնել Հայաստանը եւ տանել այն Իտալիա, որովհետեւ ինձ շատ լավ եմ զգում Հայաստանում։ Հիանալի ժողովուրդ եք։ Չորս մասի, հա։ Իսկ սա որտեղ։ Վերջ։ Սալ ես ավելացնեմ։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, մեր աղցանը պատրաստ է։ Շտապեք գրանցել մաղադրատոմսը, որը հենց հիմա կհայտնվի ձեր հեռուստաէկրաններին և անպայման պատրաստեք։ Աղցան Պրիմավերա 120 գրամ հազար, 200 գրամ լոլիկ, 200 գրամ մոցարելա, 4 պինդ եփած ձու, 1 գազար խոշոր քերած, դիտապտղի յուղ, աղ, պղպեղ։ Առողջության պահպանման ուղղված միջոցներն ամրագրելով մարդկանց գիտակցության մեջ ձևավորում են առողջ ապրելակերպի մշակույթ։ Իսկ դա նշանակում է ոչ միայն կոնկրետ առողջական խնդիրների հաղթահարում, այլև կանխարգելում։ Ինչ վիճակագրություն է տիրում Հայաստանում մամոգրաֆիական խնդիրների առումով։ Հետազոտված կանանց քանի տոկոսի մոտ է հաջողվել հայտնաբերել, կանխարգելել և բուժել վաղ շրջանում առաջացած հիվանդությունը։ Այսօր այս մասին կզրուցենք Հայ-ամերիկյան կենտրոնի տնօրեն Խաչանուշ Հակոբյանի հետ։ Տիկին Խաչանուշ, շատ հաճելի է հյուրընկալվել ձեզ մոտ և կարող եմ ասել, որ ձեր կենտրոնը Հայաստանում կրծքագեղձի հետազոտության ոլորտում յուրօրինակ հեղափոխություն է արել։ Ես շատ շնորհակալ եմ գնահատականի համար, քանի որ արված երկար տարիների աշխատանքի և երևի թե փրկված կյանքերի մասին է խոսքը գնում, որը կատարվել է մեր ամենօրյա դժվար, բայց սպեղնավոր աշխատանքի արդյունքում, և սա է պատճառը, որ ձեր գնահատականը ինձ շատ-շատ հաճելի է։ Իսկ որն եք համարում կենտրոնի հիմնական առաջնային նպատակը։ Կենտրոնը ստեղծվեց երկու շատ համառ կանանց ջանքերով։ Ստեղծվեց, իրենք անգամ չէին երևակայում, թե ինչի կարող են հասնել, սակայն մեզ ուղղակի ուզում եմ փաստել, որ մենք հասանք այն արդյունքներին, որը հիմա ունենք, որի մասին երևի թե դեռ կխոսենք, բայց կենտրոնի հիմնական նպատակը եղել է կրթական նպատակներ, այսինքն երբ որ մարդիկ սովորում են և դաստիարակում իրենց մեջ կանոններ, որոնց մարդը պետք է ենթարկվի, եթե ինքը ուզում է առողջ ապրել, և ինչու՞ չէ նաև առողջ մեռնել, սա է պատճառը, որ մենք որոշեցինք կրթել մեր ժողովրդին, սովորեցնել ինչ է նշանակում կանխարգելում, սովորեցնել ինչ է նշանակում տարին մեկ անգամ առանց գանգատներ ունենալու դիմել բժշկի, և այս կենտրոնը ստեղծվեց առողջ կնոջ համար։ Այսինքն կինը, ով արդեն շոշափում էր կրծքագեղձում այս կամ այն գոյացությունը, ցավոք եթե այն քաղցկեղ է, արդեն բավականաչափ ուշ է։ Սա է պատճառը, որ մենք բազմաթիվ հեռուստատեսային հաղորդումների, ռադիոհաղորդումների, ամսագրերի,
կայլ արշավների, մեր ավանդական դարձած, մեր արտագնա հետազոտությունների արդյունքում, մարդկանց հետ շատ շփվելու հետևանքով կարողացանք սովորեցնել մեր հասարակությանը դիմելու բժշկի կանխարգելման նպատակով, որն է կոչվում սկրինինգ։ Այսինքն հիմա արդեն մեր ընդունարանում, երբ մենք առնում ենք հարցումներ, իսկ մենք համարյա ամեն օր հարցումներ ենք անում մեր այցելուների շրջանում, մոտավորապես 40-45% այցելուներ ունենք, ովքեր գալիս են հենց այդ սկրինինգի նպատակով, այսինքն իրենք օգնում են բժշկին հայտնաբերելու գոյացությունը կրծքագեղձում շատ վաղ փուլում, որն էլ օգնում է մեզ փրկելու մարդկային կյանքեր։ Իսկ ինչպիսին է կենտրոնի վիճակագրությունը, մոտավորապես տարեկան քանի հետազոտություն է կատարվում և ինչպիսին է նախորդ տարիների վիճակագրությունը։ Ուրեմն ամենասկզբում, երբ կենտրոնը ստեղծվել էր, օրեկան 3-4 մարդ էր այցելում ընդամենը, քանի որ մեզանից ոչ ոք չգիտեր ինչ է մամոգրաֆիան, և առաջին անգամ, երբ այս բառը հնչեց և ես զարմացած հարցրեցի՝ դա ինչ է այդ մամոգրաֆիան, շատ զարմացա, որ գոյություն ունի նման բան, և իմ նման հազարավոր կանայք Հայաստանում չգիտեին, թե ինչ է մամոգրաֆիան, և այդ մեր ամենօրյա աշխատանքների, կրթական ուսուցումների, հրավերքների և այլն, ինչպես արդեն նշեցի, արդյունքում մեր կանայք սովորեցին, որ պետք է գան կենտրոն, և ես ուղղակի ուզում եմ ասել, գոնե այս տարվա վիճակագրությունը մենք ունենք արդեն հիմա հոկտեմբեր ամսվա ընթացքում կունենանք ավելի շատ այցելուներ, որովհետև հայտարարել ենք զեղչեր, մենք ունենք մոտ 33,000 արդեն այցելու, մինչև տարվա վերջի վկաճի իհարկե, և կդառնա իմ պատկերացմամբ գոնե 37-38,000։ Սա խոսում է այն մասին, որ մեր կենտրոն իր աշխատանքի մեջ իսկապես կայացել է, խոսում է այն մասին, որ մեր հասարակությունը կրթվել, նաև ինքնակրթվել է, շնորհիվ համացանցի նաև, այնպես որ ես հուսով եմ, որ շատ շուտով տարեկան մենք ավելի մեծ թվով այցելուներ կունենանք և ավելի շատ կյանքեր կարող ենք փրկել, սակայն ցավով պետք է ասեմ, որ այս հիվանդությունը ևս բավականին երիտասարդացել է, և հենց այսօր մենք ունեցել ենք մեկ դեպ, երբ 22 տարեկան մի աղջիկ, ով ընդհանրապես չպետք է պատկերացներ անգամ, որ կրծքագեղձում փոփոխություն կարող է ունենալ, ցավոք բավականաչափ խորացած փուլում քաղցկեղ ենք արձանագրել, որի համար շատ տխրում ենք, և ուզում եմ օգտվելով առիթից ևս մեկ անգամ ասել, որ մենք պարտավոր ենք հիշել մեր առողջության մասին, մանավանդ աղջիկները, ովքեր նոր ձևավորված կրծքագեղձ ունեն, բոլորս պարտավոր ենք ինքնազննում կատարել, բոլորս պարտավոր ենք բժշկի այցելել, որպեսզի կարողանանք 21-րդ տարում պայքարել քաղցկեղի դեմ, որը շատնենք հիվանդությունը և հաղթել այն։ Տիկին Խաչանուր, իսկ ձեր կենտրոն այցելում են մարզերից, ես գիտեմ, որ դուք գավառում էլ ունեք նաև մասնաճյուղ։ Մենք երևի թե արդեն 18-րդ տարին է գլորվում, որ գոյություն ունենք, աշխատում ենք, և հենց ստեղծման առաջին օրվանից մեր համար շատ անսովոր շատ բաներ սկսեցինք անել, որոնք ավելի շատ արևմտյան բժշկագիտությանն էր հատուկ, ավելի շատ առողջապահական այդ բնագավառներում զարգացած երկրներից վերցրված օրինակներ էր, որոնցից մեկն էլ արտագնա այցելություններն էին, հեռավոր գյուղեր, մարզեր, շրջաններ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Գեղարքունիքի մարզում չես կարող բացատրել ինչու, բայց քաղցկեղով հիվանդ կանանց թիվը ավելի շատ էր, քան մնացած մարզերում, մենք որոշեցինք հիմնել մեր մասնաճյուղը Գավառ քաղաքում, որը աշխատում է, ես հուսով եմ, որ մեր այցելուների թիվը այնտեղ ևս կշատանա, չնայած մենք բավարարվում ենք նաև օրեկան 7-8 այցելուով, բայց մենք որոշեցինք նաև մեկ մամոգրաֆ նվիրել Արցախի հիվանդանոցին, որը տեղադրված է հիվանդանոցի նոր մասնաշենքում, մենք հաճախ այցելում ենք նաև Արցախ, այցելում ենք Մեղրի, հեռավոր մարզեր, հեռավոր գյուղեր, այդ բոլոր այցելությունները գումարադիրար մոտ 48,000 կին ենք հասցրել հետազոտել մեր 72 այցերի ընթացքում։ Նպատակը կայանում է նրան, նախ մենք այդ բոլորը անում ենք անվճար, սակայն նպատակը կայանում է նրանում, որ մենք կարողանանք այդ իմ ասած սկրինինգի արդյունքում հայտնաբերել այն կանանց, ովքեր ունեն խնդիրը, բայց չեն զբաղվում իրենց առողջությամբ,
Բոլորիս համար էլ գաղտնիք չէ, որ գյուղական վայրերում բնակվող կանանց համար շատ դժվար է իրենց այդ ծանր կենցաղային պայմաններում, միգուցե եւ սոցիալական դժվար պայմաններում ապրող կանանց համար դժվար է Երևան հասնելը, իսկ մեր համար համեմատաբար ավելի հեշտ եւ մատչելի, այնպես որ մենք իհարկե ունենալով նաեւ մեր դժվարությունները, նաեւ ֆինանսական, նաեւ ֆիզիկական, նաեւ հոգեբանական, ինչու՞ չէ, որովհետեւ գյուղերում ապրող այդ կանանց վիճակը տեսնում ես շատ ծանր է ստանում, բայց մենք սովորել ենք արդեն այդ այցերին եւ հիմա երբ այցելում ենք անցյալ շաբաթ մենք գնացինք Ալավերդի եւ այնտեղ մեզ արդեն ճանաչում էին, մեզ սպասում էին, ուրախացել էին, որ մենք գնացել, մենք եւս ուրախ ենք դրա համար, որ արդեն գիտեք իրենցից անկախ, երբ որ արդեն մեր հետ շփվում են, մեր հետ առնչվում են, դառնում են մեր այցելուները, որովհետեւ մենք շատ հաճախ հրավիրում ենք նրանց մեր կենտրոն, շարունակում իրենց հետազոտությունները, մանավանդ երբ արձանագրվում են քաղցկեղի դեպքեր, մենք շատ ավելի ուշադիր ենք լինում իրենց հանդեպ եւ պարտադրում ենք, որ անպայման գան Երևան, շարունակեն հետազոտությունը եւ փառք Աստծո, որ մենք ունենք վիրահատարան, որտեղ կարող ենք ավարտել իրենց վիրահատական բուժումները նաեւ իրականացնել։ Սակայն ես ուզում եմ փաստել, որ շատ կարևորում եմ, երբ բժիշկները թիմով են աշխատում, այսինքն իրենք իհարկե ամեն բժիշկ բնականաբար, որովհետև ինքը ընտրյալ է, այսպես ասած, եւ մարդու կյանքի հետ գործ ունի, բնականաբար իրենք շատ ավելի բարձր ինքնագնահատական ունեն եւ դա արդարացված է։ Սակայն ես ուզում եմ ասել, որ մեր կենտրոնում այս բժիշկները բոլորը աշխատում են միասին, իրար հետ խորհրդակցելով, իրար հետ կարծիքներ փոխանակելով, քանի որ մամոգրաֆիկ հետազոտություն իրենից ներկայացնում է նաև ռենտգեն հետազոտություն, չնայած հիմա մեր կենտրոնում տեղադրված են նորագույն սարքավորումներ, որոնք թվայնացված եռաչափ շերտագրումով մամոգրաֆներ են, որոնցից ոչ մի տեղ չկա տեղադրված Հայաստանում։ Այս մամոգրաֆների աշխատանքի արդյունքում իրենք կարող են նաև բաստողումներ ունենալ, բայց երբ որ աշխատում են թիմով, իրենք չեն սխալվում, որովհետև 1-2-3 աչքը չի կարող սխալվել, սա շատ գովելի հանգամանք է եւ իհարկե շատ կարևորում եմ, երբ կինը այցելելով կենտրոն ունենում է կոմպլեքս հետազոտություններ եւ կոմպլեքս բուժում, այսինքն հետազոտվում է միաժամանակ եւ վանաձև կեղծը եւ գինեկոլոգիական զննություններ են կատարվում եւ այս բոլորի արդյունքում ունեցած ախտորոշումների արդյունքում է, որ կնոջը նշանակվում է բուժում, բնականաբար այս դեպքում արդեն արդյունքը պետք է որ գովելի լինի, այնպես որ ես համոզված եմ, որ ունենալով խելացի բժիշկներ, ովքեր շնորհիվ մեր տիկին Ռիտա Պալյանի բազմաթիվ անգամներ վերապատրաստված են արտասահմանում եւ հիմա էլ շարունակվում են մեր այցելությունները արտասահման եւ ամերիկացի բժիշկների եւ եվրոպական բժիշկների այցերը մեր կենտրոններ, նպաստում են մեր հասարակությանը բարձր մակարդակի ծառայություններ մատուցելուն։ Հայաստանում հաճախ ենք հանդիպում այս պատկերը. Կան լավ բժիշկներ, բայց ոչ բոլորին է հաջողվում օգտվել վերջին սերնդի սարքավորումներից։ Ինչ սարքավորումներով են աշխատում ձեր բժիշկները։ Շատ հաճախ մենք լսում ենք մեր այցելուներից, որ իրենք ուզում են անպայման մտնել արտասահման, ստանալու այս կամ այն բժշկական օգնությունը, մանավանդ Գերմանիա։ Իհարկե դա հասկանալի է, քանի որ Գերմանիայի այն սարքավորումները, որոնք տեղադրված են Գերմանիայի առաջադեմ եւ առաջատար կլինիկաներում, ցավոք Հայաստանում առայժմ չունենք, սակայն ես ուզում եմ ասել, որ մենք ունենք շատ լավ բժիշկներ եւ շատ լավ մասնագետներ, ովքեր կարող են օգնել մարդուն, ովքեր կարող են ճիշտ ախտորոշում արդեն բուժման կեսն է, դա ընդունված խոսք է ասված, եւ ունենք բացառիկ բժիշկներ, ովքեր եթե ունենային գերմանացիների այդ հնարավորությունները եւ սարքավորումները, շատ ավելի մեծ արդյունքների էին հասնելու։ Ես հուսով եմ եւ հավատում եմ, որ անպայման կգա այն օրը, երբ մեր բժիշկները ապահովված կլինեն նման սարքավորումներով, սակայն ես ուզում եմ նաեւ ինչ որ միտեղ հպարտությամբ նշել, որ շնորհիվ մեր ամերիկացի հիմնադրի մենք ունենք մեր կենտրոնում այն սարքավորումները, որոնք չկա աշխարհի շատ եւ շատ քաղաքներում, եւ կարող եմ ասել, որ ընդամենը 51 քաղաքում է տեղադրված այդ սարքավորումը, եռաչափ մամոգրաֆը, որը մենք ունենք մեր կենտրոնում։ Սա իհարկե գովելի փաստ է եւ սա օգնում է, որպեսզի մեր մասնագետները չսխալվեն։
Սակայն ես պետք է ասեմ նաև, որ ոչ միայն ռադիոլոգիայի բաժանմունքն է գերհագեցած, մենք ունենք նաև գինեկոլոգիայի բաժանմունքում սարքավորումներ, որոնք շատ երևի թե հազվադյուտ քաղաքներում են տեղադրված, դրանցից մեկը լիպ սարքավորումն է, որի շնորհիվ մեր մասնագետները կարողանում են, եթե վերցրել են պապ տեստը, իսկ սա հետազոտություն է արգանդի վզիկի քաղցկեղի կանխարգելելու նպատակով, ունենք սարքավորում, որը հնարավորություն է տալիս մաքրել արգանդի պարանոցը, շատ փոքր տրավմատիկ սա պրոցեդուրա է, որի արդյունքում կինը առողջանում է, իսկ մենք մնացած մեր կլինիկաներում, երբ դեռ այսքան զարգացած տեխնիկա չունեինք, ստիպված էին լինում հեռացնել կնոջ արգանդը կամ վզիկը կամ ընդհանուր հեռացումը իրականացնել, որը իհարկե ցանկալի չէ ցանկացած կնոջ համար, որ տարիքում էլ որ նա լինի, իհարկե ունենք շատ գերհագեցած եւ շատ լավ զինված, տեխնիկապես զինված վիրահատարան, որտեղ անգամ եվրոպական կամ ամերիկյան բժիշկներով կեր այցելում են մեր կենտրոն եւ տեսնում են ինչ գերհագեցած վիրահատարան ունենք, իրենք իրենց անպայման զարմանքը եւ հիացմունքն են հայտնում մեր վիրահատարանի մասին, հուսով եմ, որ առիթը կունենաք տեսնելու այն։ Այնպես որ ես կարծում եմ, որ իսկապես բժշկությունը հիմնվում է իհարկե բժշկի խելացիության եւ մակարդակի վրա, բայց շատ մեծ դեր է խաղում սարքավորումների ժամանակակից լինելը։ Կարծում եմ, որ մեր հիմնադիրները կանգ չեն առնի մեր ունեցածի վրա եւ անպայման կշարունակեն զինել, վերազինել մեր կենտրոնը լավագույն սարքավորումներով ի նպաստ մեր հասարակության առողջացման, որի և որի համար ենք մենք աշխատում և որի համար են մեր այսքան պայքարը, մեր այսքան նվաճումները, միգուցե և ինչ-որ մի տեղ թերացումները, որոնք կարելի է շտկել և վերացնել, և որի համար մեր ամենօրյա աշխատանքն ենք մենք տանում։ Ես և ձեզ, և ձեր կենտրոնի բժիշկներին հաճախ հանդիպում եմ ամենատարբեր միջոցառումների և հեռուստաեթերների ընթացքում, և կարելի ասել, որ դուք բավականաչափ կարևորում եք բնակչության իրազեկելու խնդիրը։ Ցավոք, մեր հասարակությունը բավականաչափ ինֆորմացված լինելու և բժշկի այցելելու վախ ունի։ Իսկ ինչպես եք դուք լուծում տալիս այդ խնդրին։ Շատ հաճախ, երբ մենք զրուցում ենք մեր այցելուների հետ, իսկ մենք դա շատ հաճախ ենք անում, քանի որ ամեն կին, ով գալիս է մամոգրաֆիկ զննության, կարծում եմ կանանց մեծ մասը շատ հոգեբանական դժվարություններ է հաղթահարում, մինչև որ գալիս է կենտրոն։ Առաջին հերթին մենք աշխատել ենք լուծել այդ խնդիրը, ստեղծելով այնպիսի միջավայր, որտեղ կինը այցելելով իրեն ավելի ջերմ և ավելի շրջապատված է զգում բարի, շպտացող դեմքերով, սակայն ես պետք է ասեմ, որ նրանց մեծ մասը բերում է պատճառ, որ ինքը շատ վախենում է այն լուրից, որը պետք է լսի։ Դա բնական է և բոլորս ենք այդպիսին, և ինքս մինչև գնում եմ մամոգրաֆիկ զննության, մի քանի օր ինքս ինձ համոզում եմ, հետո նոր գնում եմ զնվելու, և դա նորմալ է։ Եվ իհարկե մենք աշխատում ենք նրանց, այսպես ասած, ցրել, համոզել, շատ ավելի հեշտ ու մատչելի դարձնել հետազոտության այս տեսակը, բացատրելով, որ սարսափելի ոչինչ չկա, իրենք կարողանում են այդ առաջին վախը հաղթահարելով գնալ զննության, հետո դառնում են մեր հավատարիմ և ամեն տարի այցելող բանակի մի մասնիկը։ Շնորհակալ եմ Տիկին Հակոբյան, քանի որ հոկտեմբեր ամիսը համարվում է կրծքագեղձի քաղցկեղի դեմ պայքարի ամիս, ուստի մեր հաղորդումը որոշել է միանալ և ավելի մանրամասն լուսաբանել այս խնդիրը։ Որի համար ես շատ շնորհակալ եմ, համարում եմ, որ շատ աստվածահաճո գործ եք կատարում, քանի որ գաղտնիք չէ, որ հեռուստատեսությունը հզոր միջոց է մարդկանց լուսաբանելու այս կամ այն խնդրի մասին և պատմելու, այնպես որ հուսով եմ, որ մեր կանայք ականջալուր կլինեն մեր խնդրանքին, կայցելեն հետազոտությունների համար տարբեր կենտրոններ և ինչու չէ նաև մեր կենտրոն, մանավանդ որ մենք հայտարարել ենք զեղչեր և ընդառաջում ենք մեր հասարակությանը, և հուսով եմ, որ այս հաղորդումների արդյունքում մենք ունենանք փրկված կյանքեր։ Արվեստագետի անհատականությունն արտացոլվում է իր ստեղծագործություններում։ Այսօրվա մեր հյուրի անհատականությունը դրսևորվում է իր երգերի հասարակական գործունեության և իր ուրույն տեսակի շնորհիվ։ Ինչպես ասում են, անհատականությունը միակ բրենդն է, որը երբեք նորաձևությունից դուրս չի գալիս։ Մեր այսօրվա հյուրը Շուշան Պետրոսյանն է։ Ողջույն, Շուշան։ Ողջույն։
Նախ շատ շնորհակալ եմ աշխատանքային զբաղված գրաֆիկում մեր զրույցին ժամանակ հատկացնելու համար։ Սիրով եւ ձեզ բնականաբար մերժել չէի կարող։ Շնորհակալ եմ։ Շուշան, առաջին հարցս այսպեսին է. Դուք ունեք երգեր, որոնք կոնկրետ արժեքներ են քարոզում, հա, հայրենասիրություն, կարոտ, ծնողի հանդեպ հարգանք։ Իսկ ինչի մասին չեք երգել դեռ։ Ամեն ինչի մասին երգել եմ, բայց ավաղ տեսահոլովակ կոնկրետ նկարահանվածը հիմնականում հայրենասիրական երգերի վրա։ Մեկ երգ սիրո մասին, հա, մեկ այդպես կատակերգ սոցրեալիզմի շրջանի, պատրանքի թևով երգը, բոլորի սիրելի, որ ժողովրդի մեջ ասում են մայրիկ։ Հիմնականում բոլոր թեմաներով երգել եմ, պարզապես կուզեի իհարկե, որ սփռվեր շատ ավելի լայն հանդիսատեսի համար, լսահոլովակներին էին ավելի շատ իհարկե ցանկալի կլիներ։ Այո, ես էլ կուզեի առանձնացնել հենց պատրանքի թևով երգը, Մարինա Ալեսի հեղինակած, որը շատերին հայտնի է մայրիկ անվամբ և վստահորեն կարող եմ ասել, որը հուզել է բոլորին։ Ըստ ձեզ, որն է երգի հաջողությունը։ Միգուցե այն, որ դուք և ձեր մայրիկը տարբեր մայրցամաքներում եք գտնվում և այդ երգի մեջ խոսում է հասուն կարոտը։ Այդ երգը չհուզել չէր կարող, որովհետև երկուսս էլ, թե Մարինա Ալեսը, թե ես, ունեինք դրամա։ Մայնե Ալեսի մայրիկը վատարող չորայ շրջանում, պարկաստո հիմա ամեն ինչ կարգին է, վատարող չորայ շրջանում և նա այդ ժամանակ գործուղումով գտնում էր նման Վաշինգտոնում և գրել էր երգ այնտեղ։ Երբ եկավ Հայաստան և ներկայացրեց ինձ երգը, ես մայրիկիս կարոտն էի քաշում, որովհետև մայրս էլ գտնվում է աշխարհի հեռավոր Ավստրալիայում։ Բնականաբար ես կարոտի մեջ, Մարինեն մտահոգության և կարոտի մեջ, այսինքն այդ տանդեմ, այդ բախումը չէր կարող լինել վատը, չէր կարող լինել ինչ-որ ձևաչափի մեջ, ինչ-որ արհեստացին, ինքը շատ անկեղծ էր, շատ ազնիվ է, դրա համար էլ բոլորի սրտում տեղ ունի։ Դուք զուգերքեր եք ունեցել շատ երգիչների հետ, որոնք նրանք մեծ ճանաչում են բերել։ Հետաքրքիր է, դա նոր սերնդի համար ճանապարհ հարթելու միտումով էր պայմանավորված, թե պարզապես երգերի որակով։ Անկեղծ ասած, ես շատ սիրում եմ զուգերքեր, շատ եմ սիրում զուգերկեր և հատկապես այն արտիստների հետ, անկախ իրենց ճանաչումից, ովքեր որ իրենց տաղանդով ինձ ուզում են։ Առաջին զուգերկը եղել է Հայկոյի հետ և ես կարծում եմ, որ ես չսխալվեցի և ինքը բազմիցս նշում է, որ առաջին երգայլերը միասին ենք արել, միշտ ինձ համար դա շատ գնահատելի է և շատ հուզական, որովհետև գրեթե ոչ մեկն էլ չի բարձրաձայնում այդ մասին։ Շատ հարգում եմ Հայկոյին, բայց իրենց որ ընկերս է եւ սիրում եմ իրեն։ Շատ ուրախ եմ, որ չեմ սխալվել։ Տաղանդավոր կոմպոզիտոր է, շատ կիրթ, նուրբ երգիչ, տաղանդավոր գործիքավորող։ Այսինքն եւ ելի կան, շատ կան զուգերքեր Էմպիրայի խմբի հետ, Սարկիսի հետ ունեի շատ գեղեցիկ երգ, զուգերք Քեզ հետ քեզնով, ունեի շատ տաղանդավոր երիտասարդների Թիֆինգ խմբի հետ, ուրեմն մի երգ, որը որ շատ սիրում եմ, տեսահոլովակն էլ կա դրա, շատ երկար ենք աշխատել այդ երգի վրա և բոլորի հետ մանրակրկիտ աշխատել եմ, այնպես որ ստուդիայում որևէ երգ չթողնվեր կոմպյուտերային շտկումների վրա, ամեն ինչ երգվեր իդեալական և այդպես էլ եղավ, այդ երգը իսկապես շատ լավ աշխատանք է և աշխատել ենք այդ երգի վրա Մարտին Միրզոյանի և Հովակ Արավերձյանի հետ ստուդիայում 7 ամիս գրեթե, արդյունքում եղավ անզուգական երգ, բարի, գրագետ, լավ գործիքավորումով, լավ երգ, խոսքերը գրել եմ ես, տեսահոլովակներ շատ լուսավոր էր։ Ձեր ներաշխարը հիմնականում արտացոլվում է ձեր երգերի միջոցով, բայց դուք մասնագիտությամբ նկարչուհի եք և գիտեմ, որ նաև բանաստեղծություններ եք գրում։ Արդյոք մեկ-մեկ նույնիսկ արձակ, այո։ Հետաքրքիր է, ինչ են քարոզում ձեր նկարներն ու բանաստեղծությունները, ինչի մասին են դրանք։ Գիտեք, քարոզելու համար պիտի ուսուցիչ լինես տեսակովդ, ես անկեղծ ասած ուսուցիչ չեմ, պարզապես շատ անկեղծ մեկնեմ, որ իմ ուրախությունը, իմ թրթիրը, հուզումը, պատրանքները կիսում եմ իմ երգի, կերպարվեստի, խոսքի միջոցով, թեև խոսքը թերևս ամենաժլատն է այն առումով, որ ինքը դեռի ցույց չի դրված ընթերցողին, ամիսատեսին, ունկնդրին, մի օր երևի, եթե ստացվի, չգիտեմ։ Շուշան, ձեր բուրըն ստեղծագործական գործունեությունից հետո դուք որոշեցիք ձեզ փորձել նաև քաղաքականության մեջ։
Չկա արդյոք էմոցիոնալ վակում, արվեստագետ երաժշտի ձևավորված փորձը, արդյոք չի խեղտում ձեզ, չեն լինում պահեր, երբ ցանկանում եք թողնել ամեն ինչ և փախչել հետ դեպի երաժշտություն? Բանն այն է, որ ես ընտրեցի այս ճանապարհը, որպեսզի ծառայեմ մշակույթին, նույն կերպ արվեստին, որը իմ մասնագիտությունն է, նույն երաժշտությանը, որն իմ մասնագիտությունն է, մշակույթին առհասարակ, թատրոնին, որ իմ սերն է, կինոին, որ իմ սերն է, մշակույթին առհասարակ, որովհետև ի վերջո մեկը պիտի աներ այդ համարձակ քայլը, ես մշակույթի ներկայացուցիչ եմ, և կարծում եմ, որ ազգային ժողովում պարտադիր պետք է լինի մեկը, որ պաշտպանում է մշակների իրավունքը, այն մարդկանց իրավունքը, որոնք որ մշակույթի երամն են, այն մարդկանց իրավունքը, որոնք որ ներկայացնում են աշխարհով մեկ հային, չէ՞ որ ի վերջո որևէ ազգ նախ և առաջ ճանաչում ես արվեստով, ուրեմն այդ արվեստագետների իրավունքները պետք է պաշտպանված լինեն, ես հնարավորինս փորձում եմ ծանոթանալ խնդիրներին, հնարավորինս փորձում եմ բարձրացնել այդ հարցերը, և գիտեք, ոչ մի արտարուցման չկա լինել կրթություն, գիտություն, մշակույթ, երիտասարդություն և սպորտ հանձնաժողովում և ներկայացնել մշակույթը, լինելու մշակույթի ներկայացուցիչ, դա նորմալ երևույթ է։ Գիտեմ, որ վերջին տարիներին դուք բարեգործությամբ եք զբաղվում և իրագործում եք մշակութային մի շարք նախագծեր։ Խնդրեի, որպեսզի ավելի կոնկրետ ներկայացրեք, ինչ նախագծեր են դրանք և ինչ նպատակ են հետապնդում։ Նպատակը մեկն է, սաունա մեր շրջանը պիտի չդատարկվի, մարդիկ պիտի ապրեն իրենց տներում, պիտի չփորձեն գնալ հեռու, ոչ միայն կենցաղային խնդիրներից ելնելով, այլ նաև տաղտկալի կյանքից։ Իսկ տաղտկալի կյանքը առաջին հերթին մշակույթի պակասն է, դրա համար ես իմ մասով որոշեցի ավելի ակտիվացնել մշակութային կյանքը, մարտ ամսից արդեն վերանորոգվում է մշակույթի տունը, Մարտակերտի հենց շրջ կենտրոնի մշակույթի տունը, որը կլինի գլխավոր երակը, որովհետև Մարտակերտի շրջանը ունի 41 գյուղ, ունի 39 դպրոց, առաջինից 4-րդ դասարաններում ուսում են 1350 աշակերտ, և այս բոլոր աշակերտներին, բարձր դասարանցիներին ավելի հետաքրքիր կյանք պարգևելու համար ինչ է պետք, պետք են կինոթատրոններ, պետք են ակումբներ, պետք են խմբակներ մշակույթի տներում, հա, հիմա այս մշակույթի տունը որ վերականգնվի, մոտակա շրջանի գյուղերից ճիշտ է հնարավորություն կունենան գալու, բայց չէ որ ինքս շատ մեծ շրջան է, այսպիսով այս մեկ ավարտելուց հետո հաջորդ քայլերս ինչի մասին արդեն երազում եմ, դա Բաղոհաս գյուղն է և Հաթերքն է, որտեղ դարձալ կան երկու մեծ մշակույթի տներ, որոնք որ չեն գործում, չեն աշխատում ըստ իրենց կոչման, հիմա այստեղ վերաբացվում են թատերական, երաժշտական, պարի, նկարչության և կարի խմբակներ, շատ ուրախ եմ, որ կողքիս են ընկերներս, շատ շատերը արվեստագետներից, շատ շատերը հենց պատգամավոր ընկերներից, որոնց դիմել եմ, ոչ մեկը, թե մշակույթից, թե պատգամավորներից, ոչ մեկը չի մերժել մեծ սիրով, շատ նրբանկատ, շատ գեղեցիկ, բոլորը ընդառաջում են և արդյունքում մենք կունենանք այն, ինչ որ իմ երազանքն է, հուսամ, որ հնարավորություն կլինի նկարահանելու և ցույց տալու բացումը, ուզում եմ սեպտեմբերին հասցնել արդեն, դրանք նաև աշխատատեղեր են, որովհետև այնտեղ կգործեն սրճարաններ, մանկական սրճարան, մեծերի համար սրճարան, հա, հենց նույն սահմանամերձ շրջան է, ուրեմն սահմանից աշխատող, ասահմանում ծառայող մարդիկ երեք կան կուզնան, չէ՞ տուն վերադառնալիս կնոջ երեխայի հետ կար ինչ-որ սրճարան, որտեղ կիրթ մթնոլորտ է երաժշտությունը, նույնիսկ այդ դա եմ մտածել, մտածել եմ փոքրիկ նախասրահում փոքրիկ բեմ և աթոռներ, որտեղ որ գրքերի շնորհանդեսներ կլինեն, շատ գրող ընկերներ համաձայնել են ներկալինել և ուրեմն իրենց գրքի, ասենք գինեզոնը կազմակերպենք հենց այնտեղ, ֆիլմի պրեմիերաներ, հա, Կարիգին ըստեղ եղավ այնտեղ պրեմիերան տարա և Էլիկան հիմա Թևանիկն եմ երազում տանել անպայման, Մալան թատրոնին հրավիրեցի, սիրով համաձայնեցին ներկայացումներ խաղալու, այդ ամենը պիտի արվի լավ պայմաններում, այսինքն ինքը շենքը շատ հին է, 1934 թվականի կառույց է, որը հաղթահարել է երկու պատերազմ և ժամանակ, այսինքն հերոսաբար կանգնած է իմ գեղեցիկ ու սիրելի արդեն հարազատ դարձած տան նման մշակույթի տունը, այնուհանդերձ պետք է կյանք տալ, երազում եմ մի մեծ ավտոբուս, այ եթե հիմա հաղորդումը դիտողները, որևէ դիտողներից որևէ մեկը որոշի բարեգործություն անել և նվիրել մի ավտոբուս մշակույթի տանը, որպեսզի ես հյուրախաղերի որևէ արտիստներ, որևէ արտիստի, որևէ ֆիլմ, որևէ համերգ բերելիս հնարավորություն ունենամ գոնե հեռավոր գյուղերից Մարտակերտի շրջանի մարդկանց բերել, այ եթե կարողանաք օգնել, շատ ուրախ և շնորհակալ կլինեմ։
ոչ ենք անում, որ նրանց ովքեր հնարավորություն ունեն այդ ամենը իրագործելու։ Նաև գրադարանն եմ բացել, մշակութային գրադարան բացել եմ գրադարան Մատաղիսում, Թալիշում եւ Մատաղիսում դպրոցներով վերաբացվել են դիմեցի Լուիս Ինադրամին եւ շատ շնորհակալ եմ, որ ինձ ընդառաջեցին, վերաբացեցի կենսաբանություն, ֆիզիկա, քիմիա լաբորատորիաները, նվիրել եմ երաշտական գործիքներ Մարտակերտի արվեստի դպրոցին, մշակութի տան համար գնել եմ կարևոր գործիքներ, որ պակասում էին, մի խոսքով ապրում եմ այդ ամեն ինչով եւ ուզում եմ, որպեսզի ըստ արժանավորինի ծառայեցվի այդ ամենը։ Մեր հաղորդման ձևաչափն ընտանեկան է եւ ջերմ, եւ կխնդրեի, որպեսզի պատմեք ձեր ընտանիքի արմատների մասին, որտեղից են սերում դրանք։ Էրզրումի, Արցախի, Տիգրանակերտի ու Մարաշի հատման կետում Երևանում ծնվել եմ ես։ Սիրում եմ բոլոր ճյուղերս, ինձ համարում եմ աշխարհի հայ, որովհետև հայը մի հատ է լինում։ Չեմ սիրում, երբ ասում են, հա, այստեղից է կամ այնտեղից է, չէ, այստեղի կամ այնտեղի արդյունք լինելը, ծնունդ լինելը կպայմանավորված է մշակութային տան մշակույթով, խոհանոցի մշակույթով, երկերի մշակույթով, բարբարայի խոսքերի մշակույթով, ոչ ավելին, որովհետև մեծ հաշվով հայը մնում է հայ, որը ինձ համար նախ եւ առաջ է։ Ծնվել եմ Երևանում եւ մամայիս մայրով ինձ մեծացրել է, բոլորովին այլ մշակույթ էր գրում իր տան մեջ, բոլորովին այլ մթնոլորտ էր, մարաշցի է տատս, արևմտահայ, եւ իմ լեզուն էր առաջին արևմտահայերենն է եղել։ Հորս մայրը շատ հետաքրքիր կերպար էր, պապայիս բոլոր ուսանողները շատ լավ հիշում են իրեն, որովհետեւ երբ որ գալիս էին նկարները ցույց տալու իրենց արած էսքիզները կամ ճեպանկարները Ինքեր Պետրոսյանին ցույց տալու, տատս էլ շատ պարտունական գալիս նստում էր, հայրս կատակով անունը դրել էր Պիկասո, ասում էր, մեր Պիկասոնա, որ ասում է, պապ, ինչի՞ ես ասում Պիկասո, ասում, որովհետև անհանգիստ է, ինքը հատուկ ինչ որ մի բան է ուզում, սորի, ինչ որ բան ասում, մեր Լուի Արմսթրոնգ էր միացրել, հայրս ասեց, պալա ջան, շատ եմ սիրում ես տղին, որ երկումը, եւ նաեւ հիշում եմ, որ հետաքրքիր շատ ինքը հետաքրքիր աշխարհ ուներ, շատ գիտություն եւ տեխնիկա ամսագիր կար, որ ինքը գրվում էր բոլոր ամսագրերին եւ թրջող ափսեների Գերմունջան երանգնու մասին բոլոր հոդվածները կտրտում էր եւ հավաքում էր հատուկ այսպես պապկայի մեջ, թղթապանակի մեջ, հետաքրքիր էին, շատ հետաքրքիր էին։ Մորս մայրը հրեշտակի նման կին էր, այսինքն այնպես չեղա, որ ես 88 թվականին սկսեցի հանկարծ հայրմերը գիտենալ, մեր տանը միշտ աղոթվել են, ուտելուց առաջ միշտ աղոթել են, ամեն կիրակի տատկիս հետ լինում էինք եկեղեցի, եւ ամեն գիշեր, ամեն երեկո քնանալուց առաջ ոտքով կերթայինք դիզել մեգափերթ։ Ուզում եմ ասել, հանկարծ հայ քրիստոնյա չդարձանք, հանկարծ հայրենասեր չդարձանք, օրինաչափություն է եղել դա միշտ, շատ հայերեն, մաքրամաքուր հայերեն լեզու, մաքրամաքուր հայերեն երաժշտություն, իմ ընտանիքը, ծնողներս, մեծերը մեր հայերեն մշակութակիրներ են եղել միշտ։ Արաքս Մասուրյանը որպես մայր եւ Շուշան Պետրոսյանը որպես մայր, ի՞նչ ընդհանրություններ ունեն եւ ո՞ր գծերն են, որ ծայրահեղ տարբեր են։ Կարծում եմ ես շատ խիստ եմ, թեպետ մաման էլ է շատ խիստ եղել, ես հիշում եմ, որ ես իրավունքի ժամը 9-ից ուշ տուն մտնելու, որովհետև 9-ից 2-ը շատ վտանգավոր էր եւ շատ վտանգավոր էր եւ հղի էր երկու շաբաթյա լուրջ շփումներով, այսինքն ես իրավունք ունեի ուշանալու եւ ես միշտ այդպես փորձում էի սրբորեն պահպանել բոլոր կանոնները, ես էլ քույրս էլ, բայց առաջին օրենքը դա հայերեն ճիշտ խոսելն էր, ասենք երբեք մեր տանը բարեր կան, որ ինձ համար հիմա լսում եմ, կարծես թե ականջս սովորել է, որովհետեւ հիմնականում այդպես են խոսում, բայց բարեր կան, որ մեր տանը երբեք չեն հնչել, խի բարը երբեք մեր տանը չի հնչել, հա բարը երբեք չի հնչել, դա մի պահ նույնիսկ շոկման համար շատ դժվար իրավիճակներ էր ստեղծում, այնպես որ մի օր ես եւ քույրս նստեցինք մամա հետ, խոսեցինք, որ գիտես դու քո պահանջկոտությամբ եւ քո արգելքներով շատ անհարմար եւ շատ դժվար շփելի ես դարձրել մեզ շրջապատին, հետո ծաղեցինք, իհարկե հումորի տվեցինք եւ այլն,
Բայց մեծ հաշվով այսօր ես հասկանում եմ, որ նույն սկզբունքով ես իմ երեխային եմ ասում։ Նույն սկզբունքով, այսինքն, եթե հանկարծ փոքրս սխալմամբ ասեց, հա, ասում ի՞նչ։ Այո, այո, մամա ջան, այո։ Այսինքն ինքը գիտի, որ հասկանում եմ, որ մանկապարտ է ես դպրոց։ Այնուհանդերձ, հիմքը եթե ճիշտ է, ուրեմն ամեն ինչ ճիշտ է, ուրեմն դու չես սխալվել։ Այո։ Կարծում եմ պահանջկոտության թեմաներով ես ու մամաս շատ ընդհանրություններ ունի։ Ձեր որդիները արդեն բավականաչափ հասուն անհատականություններ են։ Ինչի մասին են նրանք երազում, ինչ մասնագետներ են ցանկանում դառնալ։ Գիտեք, ինչ վերաբերում է անհատականությանը, ես երկուսին էլ վերաբերել եմ իրենց ծննդյան առաջին օրվանից որպես անհատականության։ Այսինքն, արդեն ձևավորված մարդիկ են իրեն գալիս աշխարհ։ Իրենք իրենց հավակնություններով, ցանկություններով, նազուտուզերով, հա, երկուսին էլ շատ տարբեր, երկուսին էլ ընդհանուր մեծ սեր ունեն ռոք երաժշտության հանդեպ, բնականաբար մեծ ինչ որ լսում է փոքրանույնությամբ, լսում է եւ փորձում է նմանակել ֆրազները եւ այդ անգլերեն արտահայտությունները խենթանալիք են։ Ես ու եղբայրը լսում ու շատ ապրում ենք, որովհետեւ ոչ իր ներկայությամբ իհարկե, որովհետեւ ինքը փորձում է մեր մանկության նման, հա, հիշում եք, երբ որ փորձում ենք ինչ որ երկերկել եւ ինչ որ լսում ենք, դա ենք ասում առանց հասկանալու բառը։ Հիմա մեր տանը այդպես եղբայրը մեծս տիրապետում է անգլերենին իհարկե, փոքրը ադարիվս նմանակում է, բայց երաժշտական ճաշակի առումով երկուսն էլ շատ ճիշտ։ Ես իրենց ազատ եմ թողել, ձայնադարանը պարզապես սփռել եմ իրենց առջև, և դա չի պարփակվում միայն 1-2 ոճով, դա բոլոր ոճերի մեջ լավագույն կատարումներն են ճաշակով երաժշտության, և դա իհարկե աշխատում է հոգուտ իրենց։ Շուշան, իսկ ձեր երազանքները, ինչի մասին է երազում կինը։ Երեխաների առողջության մասին նախ եւ առաջ, տանս խաղաղ դրամատուրգության մասին անշուշտ, երեխաներիս լավ ուսում տալու մասին անշուշտ, բայց այդ ամենը սկսվում եւ վերջանում է Շուշան Պետրոսյան կնոջ համար խաղաղ երկնքով, խաղաղ սահմաններով երկրում ապրելու, անփորձանք ծառայությունն է մեր տղաների սահմանի, եւ հենց այդ խաղաղ երկրում եմ ուզում, որ իմ ծավակները մեծանան եւ ծառայեն այս երկրի համար, եւ կարգին քրիստոնյաները լինեն մեր առաքելական եկեղեցու հոտին, հարիր, գառնուկներ մեծանան։ Սա իմ ամենամեծ երազանքն է, և սա միանշանակ է։ Շուշան, ըստ ձեզ ո՞րն է այսօր հայ կնոջ խնդիրը։ Գիտեք, այս հարցը մի քանի պատասխան ունի։ Կարգին տղա մեծացնելն է այս երկրի համար պիտանի, չդավաճան, սեփական գրպանից և սեփական ամբիցիաներից ավելի հայաց երկրի ցավով, երկրի պրոբլեմներով ցավող, խնդիր փնտրող, այդպիսի տեսակ եմ ուզում, ոչ թե այլ տեսակ, այսպես ասեմ, ոչ թե հակառակ։ Շուշան, եւ վերջին հարցս, ձեր խոհարարական նախասիրությունների մասին գիտեն շատերը, ում համար եք սիրում պատրաստել եւ որն է այն կերակրատեսակը ձեր հեղինակած, որը սիրում եք պատրաստել եւ որը օրինակ ձեր երեխաները կամ ընտանիքի անդամները սիրում են ուտել։ Նախ նման հարց պետք է տալ հաղորդման սկզբից, որպեսզի ես մինչև վերջ փորձեի թվարկել այդ ամեն ինչը։ Ամուսնես եւ տղաներս շատ սիրում են իմ բրինձով փլավը, եւ սիրում են ամեն ինչ ախր։ Ես հիմա որ ասում եմ բրինձով փլավ, այն յուս տաշատեսակը գլուխ է բարձրացնում, ասում եմ՝ բայ ես ամեն ինչ են սիրում, սիրում են երբ որ ես եմ պատրաստում, սիրում են երբ որ ես եմ սեղանը հարդարում, որովհետեւ երբեք դա ուղակի չի կարող լինել, անզերոցիկից սկսված, եւ սպասքը, չեմ սիրում սպասքը պահել շատ երկար այդ դարակներում, ինքը պիտի օգտագործվի, որովհետեւ ինքը չի կարող այդպես մնալ, այդ ժամանակ անցնի եւ նույնիսկ նորաձևությունից դուրս գա, ասենք այդ ձևավորումը։ Ինքը նորմալ երևույթ է, այդ հին մշակույթը պետք է վերացնել, դա անհասկանալի է էլի ինձ համար։ Սփռոցը, անզերոցիկը, այդ օրվա մենյուն, հա, ինչ ես որոշել, այդ ամենը իրար հետ պիտի համահունչ լինեն։ Այդ գեղեցկությունը ինձ համար կարևոր է, եւ սա է, որ այս գեղեցկության մեջ է, որ նրանք ամեն ինչ նախընտրում են եւ սիրում են ամեն ինչ։ Այո, եւ ի վերջո չմոռանանք, որ ստեղծագործող մարդը ստեղծագործում է ամեն օր։ Միանշանակ, որովհետեւ ճաշը նույնիսկ ինքը պետք է գեղեցիկ լինի։ Ինքը չի կարող լինել մեծ ու կոպիտ կտրտված, հա, ինքը չի կարող լինել անփույթ, ուղակի այնքան, որ մի բան սարկես, հա, այդպես է, ինձ համար այդպես է։ Այսինքն, ին տուն գնացող երկող բոլոր մարդիկ, բոլոր մեր ընկերները, ընտանիքի անդամները, բոլորը գիտեն, որ ես հենց այնպես որևէ բան չեմ անի։
Շնորհակալ եմ Շուշան անկեղծ եւ հաճելի զրույցի համար։ Մաղթում եմ, որպեսզի իրականություն դառնան թե ձեր անձնական եւ թե քաղաքական նպատակները։ Ես շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ եմ այս լավ մտնորդի համար, շնորհակալ եմ գեղեցիկ հարցերի համար եւ գեղեցիկ հայերենի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ռեստորան Իլ Կոնզի, իտալական միջավայր ձեր գեղեցիկ ժամանցի համար։ Համեցեք Արամի 64, Բուլվար Պլազա։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Մաղթում եմ ձեզ հաճելի հանգստյան օրեր և հաճախ շփտալու առիթներ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, առայժմ։